Ողջույն, սիրելի օգտատերեր։ Այս տեսագրությունը կօգնի aviatomser.com կայքում որոնել էժան ավիատոմսեր Երևանից Մոսկվա ուղղությամբ, համեմատել բոլոր ավիաընկերությունների և ամրագրման հարթակների առաջարկները և գնել ամենահարմար տարբերակը առցանց, առանց միջնորդի։ Նախ հարկավոր է այցելել aviatomser.com կայք։ Aviatomser.com կայքի որոնման տողում նշում ենք մեր ուղևորության ուղղությունը։ Երևանը արդեն նշված է որպես մեկնման քաղաք։ Ընտրում ենք ուղղությունը՝ հայերեն, ռուսերեն կամ անգլերեն տառերով գրելով քաղաքի անվանումը։ Հուշման վանդակը մեզ կօգնի արագ ընտրել ուղղությունը։ Այնուհետև օրացույցի միջոցով հարկավոր է ընտրել մեկնման և վերադարձի օրերը։ Անհրաժեշտության դեպքում կարող եք հեռացնել վերադարձի օրը և այդ դեպքում համակարգը կորոնի միակողմանի ավիատոմսեր։ Հաջորդ վանդակում կարող եք նշել ուղևորների թիվը, առանձին նշելով մեծահասակների, երեխաների և նորածին ուղևորների թիվը, ինչպես նաև ընտրել թռիչքի կարգը՝ էկոնոմ կամ բիզնես։ Ըստ կանխադրման սահմանված է էկոնոմ կարգը։ Անհրաժեշտ պարամետրերը նշելուց հետո պետք է սեղմել «Որոնել» կոճակը, որից հետո մեր որոնման համակարգը կորոնի ձեր նշած ուղղության համար թռիչքներ։ Որոնման արդյունքների էջում դուք կտեսնեք բազմաթիվ առաջարկներ տարբեր ավիաընկերությունների և առցանց ամրագրման հարթակների կողմից։ Որոնման արդյունքները տեսակավորվում են ըստ հարմարավետության, գնի և օպտիմալ տարբերակների, որոնք կարող եք յուրաքանչյուրը դիտարկել առանձին, ստուգելով ինչպես թռիչքի տևողությունը, ուղեբեռի առկայությունը, ամրագրման համակարգը, այնպես էլ շատ այլ պարամետրեր։ Որոնման արդյունքների վերևում կտեսնեք նաև էժան ավիատոմսերի օրացույցը, որը կօգնի կողմնորոշվել մոտակա օրերին այլ թռիչքներ և ավիատոմսեր դիտարկելու համար։ Ձախ հատվածում թռիչքները կարող եք զտել, ընտրելով միայն ուղիղ թռիչքները կամ անհրաժեշտության դեպքում միայն մեկ կանգառով թռիչքները։ Ավիատոմսերի որոնման արդյունքների էջը հնարավոր է հարմարեցնել, փոխելով ինտերֆեյսի լեզուն։ Aviatomser.com-ի համար հասանելի են հայերեն, անգլերեն և ռուսերեն լեզուները։ Ինտերֆեյսում ցուցադրվող գները ևս հնարավոր է հարմարեցնել, վերևի աջ անկյունում սեղմելով արժույթի պատկերակի վրա և ընտրելով ամենահարմար տարբերակը, այդ թվում՝ հայկական դրամը, ԱՄՆ դոլարը կամ եվրոն։ Հարմար տարբերակը գտնելուց և բոլոր կարևոր պարամետրերը ստուգելուց հետո կարող եք ընտրել ձեզ հարմար թռիչքի պատուհանը։ Այնտեղ կգտնեք տեղեկատվություն՝ կապված ուղեբեռի, թռիչքի տևողության, տոմսի արժեքի մասին։ Նշված թռիչքը հնարավոր է գնել տարբեր հարթակներում։ Եվ բոլոր կարևոր պարամետրերը ստուգելուց հետո և ընտրելով ձեզ ամենահարմար հարթակը, կարող եք սեղմել համապատասխան թռիչքի կամ ավիատոմսերի կողքին գտնվող «Գնել» կոճակը, որից հետո դուք կտեղափոխվեք համապատասխան ամրագրման հարթակի էջ, որը կարող է լինել ինչպես առցանց տուրիստական գործակալություն, այնպես էլ ավիաընկերության կայք։ Հիշեցնենք, որ aviatomser.com կայքը նախատեսված է միայն թռիչքներ որոնելու համար, և ավիատոմսերի վերջնական ամրագրումը կատարվում է մեր կայքից դուրս, կողմնակի կայքերում։ Եղեք ուշադիր ավիատոմսեր ամրագրելու ժամանակ ուղևորների տվյալները լրացնելիս։ Կրկնակի ստուգեք ուղևորների անունները, անձնագրի տվյալները և թռիչքի մանրամասները։ Aviatomser.com որոնման համակարգի մասին բազմաթիվ հարցեր կարող եք գտնել հաճախ տրվող հարցերի էջում։ Մաղթում ենք հաճելի ուղևորություն։